Դատարանները ծայրահեղված են քաղաքացիի իրավական այնպիսի վեճերով, որոնք հաճախ անվիճելի իրավական հանգամանքների են վերաբերում։ Վարչապետի ավագ օգնական Արամ Վարդևանյանը մեզ հետ զրույցում այսպիսի օրինակ է բերում։ Ենթադրենք, եթե մենք դիտարկում ենք փոխառության կամ բանկային կամ վարկային կազմակերպության եւ անձի միջև որոշակի պայմանագրային պարտավորությունները, որոնք հստակ ձևակերպված են լինում եւ որոնց վերաբերյալ փաստացի վեճ չի ցակում, որովհետեւ տեսեք, պայմանագիրը կնքելով կողմերը ստանձնում են որոշակի պարտականություններ երկ կողմանի։ Մեկ կողմը ենթադրեն գումար տրամադրելու, մյուսը արդեն ինչ-ինչ պայմաններով գումարը վերադարձնելու վերաբերյալ պարտավորություն է ստանձնում։ Արամ Վարդևանյանը նշում է, որ դատական նիստերին հաճախ վեճի կողմերը չէին ներկայանում դատարան եւ ակտիվ չէին ներգրավում գործընթացին։ Այդ պարագայում մենք փաստացի ունենում ենք մի իրավիճակ, որ ողջ դատական համակարգի դատական ռեսուրսը օգտագործվում է որոշակի փոքր հայցագին հայցադիման խնդիր պարունակող վեճերի ուղղությամբ։ Ինքնին կարող է նույնիսկ 1000 դրամը կամ 10000 դրամը իրենից ենթադրի իրավական վեճի առկայություն, եւ այստեղ փաստացի նյութական կողմը չէ հարցի, որ կարևոր է, այլ վեճի առկայությունը։ Եվ ավելի ակնառու է դառնում խնդիրը, երբ թե նյութական կողմը, այսինքն գումարը, հայցագինը վեճի, եւ վեճի բացակայությունը երկուստեք առկա են լինում։ Նման խնդիրներով դատարանների ծանրաբեռնվածությունը թեթևացնելու վերաբերյալ վարչապետ Կարեն Կարապետյանը դեռևս 2017 թվականին հանձնարարական էր տվել արտահայտության նախարարին։ Այնուհետև արտահայտության նախարարությունը օրենսդրական փաթեթ ներկայացրեց, որով նոտարներին լիազորություն տրվեց քաղաքացիներին կատարողական մակագրության թերթեր տրամադրել։ Որ արդեն իսկ նման պայմանագրերի դեպքում, նման քաղաքացիական իրավական հարաբերությունների դեպքում կողմերը նաև նոտարով վավերացնելու են այդ պայմանագիրը, եւ վեճի դեպքում նոտարը հանդես է գալու որպես այդ վեճի լուծման խողովակ։ Նոտարը արդեն կարողանալու է տրամադրել նաև դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությանը կատարողական մակագրության թերթ, որով վեճը փաստացի կստանա լուծում։